2016 թվականի գյուղատեսական աշխատանքների համար օգտագործողներին դիզելային վառելանութի պահանջարկը բավարարելու նպատակով անհրաժեշտություն է առաջացել հանրապետության ներկրել 6 միլիոն լիտր դիզելային վառելիք։ Նախ դիասեմ, որ այդ չափականակը կողմնորոշիչ եղել այն վերջի տարիներին օգտագործված դիզելային վառելիքի միջին քանակը, եւ որը կազմում մոտավորապես 6 միլիոն լիտր, եւ մինչեւ այդ, եթե պահուստային, պետական պահուստային ֆոնդից էր տրվում գումարները, այս տարվա համար պետական բյուջեում նախատեսված է դիզելային վառելիքի ձեռքբերման համար 330 միլիոն դրամ սուբսիդիա։ Դիզելային վառելիքի ձեռքբերումն իրականացվել է մրցակցային հիմունքներով նվազագույն շահավետքին որոշելու համար։ Ուրեմն մենք դիմել ենք ներկրող 6-7 կազմակերպությունների, որոնցից գնային առաջարկներ են ներկայացել 3 կազմակերպություն, այնուհետև բանակցությունների արդյունքում 3 փուլերով բանակցությունների արդյունքում ամենանվազագույն գինը տվել են ուրեմն ֆլեշ կազմակերպությունը 335 դրամ ուրեմն ներկրման գնով։ 335 դրամից 70 դրամը պետք է սուբսիդավորվի պետության կողմից, ասենք 330 միլիոնի չափով, իսկ գյուղացական տնտեսություններին դիզելային վառելիքը կտրվի 280 դրամով։ Խնդրում եմ հաստատել։ Ուրեմն մենք գյուղացուն տրամադրում ենք 280 դրամով։ 280 դրամով նախորդ տարվանից 70 դրամով ցածր գնով։ Հարցեր, դեմ կարծիքներ, թե չկա, հաստատում ենք 38-րդ հարցը։ Ձեր հաստատմանն է ներկայացում օգտագործողներին 2016 թվականի գյուղատեսական աշխատանքների համար մատչելի գներով ազոտական, ֆոսֆորական, կալիումական պարարտատուների ձեռքբերման նպատակով պետական աջակցության ծրագիրը հաստատելու մասին որոշման նախագիծը։ Ըստ մարզպետարանների ներկայացված հայտերի, 2016 թվականին գյուղատեսական աշխատանքների համար պարարտանյութերի ամբողջ պահանջարկը կազմում է 34,594 տոնա ազոտական, 1,079 տոնա ֆոսֆորական և 1,574 տոնա կալիումական պարարտանյութեր։ Հաշվի առնելով, որ անցյալ տարվանից դեռևս ունենք որոշակի մնացորդներ, ազոտական պարարտանյութի գծով 2,594 տոննա, ֆոսֆորականի 759 և կալիումականի 374։ Ուրեմն ամբողջ ծավալները ապահովելու համար և գյուղացների պահանջարկը բավարարելու համար անհրաժեշտ է ներկրել 32,000 տոննա ազոտական, 320 տոննա ֆոսֆորական և 840 տոննա կալիումական պարարտանյութեր։ Եվ պետական բյուջեում այս տարի ուրեմն նախատեսված է 2 միլիարդ 760 միլիոն սուբսիդավորման գումար պարարտանյութերի ձեռքբերման համար։ Մրցույթի մասնակցության համար մենք դիմել ենք 22 խոշոր արտադրող մի քանի երկրների և ներկրող խոշոր կազմակերպությունների։ Ամենացածր գինը տվել է Մասիսի բերույթունը 357.77 դոլար 1 տոննայի համար, Ագրոքիմ Ալյանսը ռուսական դաշնությունից 358 դոլար 1 տոննայի արժեքով։ Մնացած կազմակերպությունների գները չեն իջացրել և որպես հաղթող ճանաչվել է Մասիսի բերույթունը ազոտական պարարտանյութերի ուրեմն։ Տարբերությունը փոխվում է 1 դոլար է տոննայի կտրվածքով։ Այո։ Բայց ո՞նց է տենց եղել։ Ինչպես։ Ո՞նց է տենց եղել, որ մի դոլարի տարբերություն ա եղել, էլի։ Դե 3 անգամ բանակցել ենք այս կազմակերպությունների հետ, բոլոր ներկայացված կազմակերպությունների հետ 3 անգամ բանակցել ենք 3 քուլերով։ Գները իջացել են, վերջում այս գնից էլ ոչ մեկը չի իջել։ Եվ հաղթողը ճանաչվել Մասիսի բերույթունը։ Կան հարցեր։ Կալիումական ներերություն, կալիումական ֆոսֆորական ուրեմն պարարտանյութերի առումով նույն կերպ ուրեմն բանակցությունների արդյունքում հաղթողը ճանաչվել ուրեմն առաջ այգին, որի ներկայացված գինը կալիումի համար 565.5 տասնորդական դոլար է 1 տոննայի համար և ֆոսֆորական 562.9 տասնորդական դոլար։ Այս մրցույթների արդյունքում պետությունը ունեցավ 550 միլիոն դրամի խնայողություն։ Եվ գյուղացական տնտեսություններին ուրեմն 1 պարկ ազոտական պարարտանյութը տրվելու է 6000 դրամով, ինչպես անցյալ տարի, ֆոսֆորական կալիումականը 7000 դրամով նախորդ տարվա գներով։ Կտրում եմ հաստատել։